Gankin Oreri. Շուշ վաղալին ղերզի Ալեքսանին տոնը մի ղոն աղակյամ։ Ալեքսանը այդ ուրի գյունը լավ պատրաստոտ հունակաշում, մին քանի ղոն աղել ընդրակոխեն կանչում, պատևանում։ Այդ ղոնաղին աշկը բռնմա այդ Ալեքսանին հրվանեն կնեկը։ Ատանը հետ Սիլիբիլիանը։ Այդ օրը այդ ղոնաղին հետ է լավա անցկեն։ Ղոնաղը չամադանան մի ղալին, հաս տետրակահանում, այդ օրը գիրիմ։ Ալեքսանը տոսնմա ասմա, «Ինչ սկիրում, ղոնաղն ասմա, կյանքիս օրերն եմ գիրիմ»։ Էտա այդքան զոր մարդյս, գիտում չս վեր մարդիս կյանքը մլող օրերը չլավ անցկենում։ Իմ կյանքիս լող ճան լավ օրերը 43-ն է իլել, այսօրն էլ կտերնա 44-ը։ Ալեքսանը ճաղար աշկերը չռած ասմա, «Է դյուզս ասմ, ղոնաղը թա, բայ ինչ, մնացած օրերը ուրուր նման են»։ Դևերի դիա իմ կյանքը մս մինյակ մին լավ օրա իլել։ Այն օրը վեր առաջի դոնումը պաչալեմ իմ սիրելի թազագյուլիս։ Ղոնաղն ասմա, «Հա, Ալեքսան, գիրի, գիրի վեր ես աշխարքը մինորս ապրալ»։